Gürcan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալ եմ։ Միքայել Թումասյան հաջորդ հարցում անհամացի։ Միացրեք, պարոն Թումասյանի խոսափողը։ Պարոն Թումասյանի խոսափողը միացրեք։ Շնորհակալություն, հարցս ուզում եմ ուղղել արտադրության նախարար պարոն Մինասյանին։ Մի քիչ բարձր, պարոն Թումասյան։ Պարոն Մինասյան, երկու օր առաջ այցելություն կատարեցինք Արմավիր քրեակատարողական հիմնարկ, ծանոթացանք թե պայմաններին, թե միջավայրին եւ մի քանի խնդրի մասին եմ ուզում բարձրաձայնել, տեսեք, կալանքը կրող անձինք եւ նույնիսկ աշխատակիցներից մարդիկ եղան, որոնք դժգոհություն հայեցին խմելու ջրի համից, որակից, արդյոք կան ինչ-որ փորձաքննություններ խմելու ջրի եւ ուզում եմ առադառնալ կարանտինի խցերին, հա, կարծեմ թե 8 խուս կար կարանտինի, որոնցից մեկում երկուսում ես անձամբ եղա եւ տեսա պայմանները, արդյոք նախատեսում են ինչ որ ձեւ վերանոքել այդ խցերը, եւ երրորդ ուզում եմ առադառնալ տաք ջրի հարցին, կարծեմ թե շաբաթը մի անգամ է տաք ջուր այնտեղ տրվում լոգանք ընդունելու համար, այն էլ երկու ժամով, արդյոք հնարավոր է լուծել այս խնդիրները եւ ինչ որ բաներ կան ծրագրավորված, շնորհակալություն։ Հարցին պատասխան է արտադրության նախարար Գրիգոր Մինասյանը, համացեք։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ պետք է նշեմ, որ Արմավիրի քրեակատարողական հիմնարկը կարելի ասել մեր ամենալավ վիճակում գտնվող շենքերից է, որտեղ 2014-15 թվականներին են կառուցել, բայց ժամանակին լավ չեն կառուցել, գրունտային աշխատանքներ չեն իրականացվել եւ դրա համար շենքը որոշ հատվածներում խոնավության խնդիր ունի, բայց առհասարակ 10 բալանոց սանդղակով ընդհանուր շենքի շինությունը եւ ԿԿ-ի պայմանները 7-8 բալի կարելի է գնահատել։ Խնդիրը Արմավիրի դատապարտյալներ եւ կալանավորված անձինք, որ բարձրացնում են ջրելու խմի հետ կապված, անձամբ ես 3-4 անգամ փորձանմուշի է ուղարկվել տարբեր լաբորատորիաներ, նաեւ Վիոլիա ջուր, եւ բոլորը արձանագրել են, որ ջրի հետ կապված խնդիր չկա, ու ինքներդ էլ կարող եք համոզվել, բացելով ծորակը, նորմալ ջուր է, խմելու ջուր է։ Այստեղ թեման այլ է, թեման նրանում է, որ որոշ մեր դատապարտյալներ եւ կալանավորներ ուզում են այդ ջրի հանձնուկի մասը հանել 20 կիլոգրամ շաբաթեկան տրվող հանձնուկների մասից եւ առանձին ջուր մցեն եւ առանձին հանձնուկ, իսկ հանձնուկը ամենառիսկային բլոկն է, որի միջոցով է, որ թմրանյութը եւ այլ ծակող կտրող իրերը ավելի հեշտ ներթափանցում ԿԿՀ։ Մեր կառավարության քաղաքականությունը կայանում է նրանում, որ առնվազն հաջորդ տարի հասնենք նրան, որ սնունդի որակը շատ լավն է, բայց ավելի բարելավելով եւ նաեւ հնարավորություն տալ այլ մեխանիզմներով կալանավորները ընտրություն կատարեն եւ հանձնուկի ինստիտուտը վերացնենք, ինչպես ԵՄ զարգացած երկրներում է, որ այլ ես դատապարտյալ եւ կալանավորը չզանգեն, չստիպեն իրենց բարեկամներին, որ տոպրակներով այդ հանձնուկները բերեն, հասցնեն ԿԿ-ը։ Շնորհակալություն։ Արձագանք եք ավելացնում։ Խնդրեմ արձագանք։ Խնդրում եմ կարանտինի խցերի մասին էլ ասեք, եթե այս տարի կամ հաջորդ տարի բյուջեով նախատեսված է վերանորոգում։ Շնորհակալություն։ Բյուջեով նախատեսված չէր, ցավոք սրտի, որովհետև նոր է խնդիրը սրվել, իսկ սրվել է նրա համար, որ այդ կարանտինի պատժախցերի այդ շինության կողքը, խողովակը, ջրահեռացման կանալիզացիայի վթարվել է, եւ հիմա արագ հրատապ ռեժիմով հասկանում ենք համապատասխան կառույցների հետ ինչ պետք է անենք, պետք է ամենակ գոյուղին փող սարքել, թե փորենք եւ այդ պատժախուցը բետոնով աշխատանք տարվի, բայց նաեւ հարցը ճգնաժամային, այսպես ասած, լուծումը հետեւյալն է, որ հատուկ 60-նող եւ 40-նող սարքավորումներ են տեղադրվելու, որով այդ խոնավությունը շուտ հանենք, նաեւ պատժախցերը, այլ պատժախցեր կտանենք մեր դատապարտյալներին եւ կալանավորներին, որ այդ պայմաններում չմնանք, բայց ընդհանրապես խոսքը գնում է, որ մեզ նայողները չմանան տոնց մեծ գլոբալ խնդիրը, 1200 կալանավորից խոսքը գնում է ընդհանրապես 7-8 կալանավորի մասին, որը շուտ արագ հարցը լուծում ենք երկու օրվա պատմությունը։ Շնորհակալություն։